Սիրելի հայրենակիցներ, ես այսօր նորից խոսելու եմ տեղական ինքնակառավարման համակարգում ժողովրդավարության ոտնահարման հերթական դրսևորումների մասին։ Նորից Լոռու մարզում, Վանաձորը քիչ էր, հիմա էլ Ալավերդում, օրվա իշխանությունները շարունակում են տեղական իշխանության զավթման գործընթացը։ Նախ Վանաձորի մասին։ Հենց հիմա հակակոռուպցիոն դատարանում տեղի է ունենում Վանաձոր համայնքի ղեկավար Մամիկոն Ասլենյանի գործով հերթական դատական լիստը։ Երկու տարի անց դեռ դատարանը չի հաստատել նրա մեղադրանքը։ Նա գտնվում է անազատության մեջ 2021 թվականի դեկտեմբերի 16-ից, Վանաձորի քաղաքապետի ընտրություններից մի քանի օր առաջ։ Հատուկ Վանաձորի դեպքի համար ԿՊ-ն օրենքի փոփոխություն նախաձեռնեց և վարչապետին տվեց համայնքի ղեկավարի ԺՊ-ն նշանակելու լիազորություն։ Արդյունքում, ինչպես նշեց երիտասարդ տարիքում կյանքից հեռացած դիմհարցերով հանձնաժողովի նախկին անդամ Մաթևոս Ասատրյանը, վարչապետն իր ճաշակով ավականների կազմից համայնքի ղեկավարի ԺՊ նշանակեց Արկադի Փելեշյանին, ով ընդամենը մի քանի օր առաջ Վանաձորի ավականու նիստում բառացիորեն սեռական բնույթի հայհոյանքով խոսեց համայնքի բնակիչների կողմից առաջարկություն ներկայացրած քաղաքացիների հետ։ Դե իհարկե, ԱԺ-ում ԿՊ պատգամավորների ներկայությամբ, հանրության հետ հանդիպումներում իրեն ընտրող քաղաքացիների ներկայությամբ հայհոյող վարչապետը ուրիշ ճաշակ չէր էլ կարող ունենալ։ Էլով, եթե ոչ հայհոյող ԺՊ պետք է նշանակվեր, նմանը զնմանին կգտնե։ Այժմ Ալավերդու մասին։ ԿՊ-ն ամեն ինչ արեց, որ Ալավերդու ավականին վերջին ավելի քան 3 ամսում նիստեր չգումարի։ Այդ հիմքով համայնքապետը դիմել էր կառավարություն, խնդրելով վաղաժամ դադարեցնել ավականու լիազորությունները և նոր ընտրություններ նշանակել, ինչը բնականաբար կառավարությունը չէր անի, քանի որ ԿՊ-ն նոր ընտրություններում ավելի խայտառակ պարտություն կգրեր, որովհետև գիտեր, որ իրենք, ինչպես կասեր ԿՊ խմբակցության ղեկավարը, արդեն փչացել են։ Ավելի հեշտ է զորբայությամբ և անօրինականությամբ խլել իշխանությունը։ Հենց այսօրվա քաղաքապետին անվստահություն հայտնելու օրակարգում նիստը նույնպես կայացավ օրենքի խախտումով։ Կես ժամ պետք է սպասեին համայնքի ղեկավարին, որը չի կատարվել։ Ինչու գնալ նոր ընտրությունների, եթե կան այլ դաշտերից իրենց գիրկը թռածներ։ Դե դրա լավագույն փորձը ԿՊ-ն վաղուց ունի։ ԿՊ խմբակցության ղեկավարը լուսավորիստ եկած, ԿՊ վարչության փոխնախագահը բարգավաճից եկած, ԿՊ վարչության մյուս փոխնախագահը ՀՀԿ-ից եկած, էլ չեմ ասում ուղղակի պատգամավորական մանդատ ստացած այլ թռածներ։ Թռածների հաշվին ձեր գործն առաջ եք տանում։ Դրանից լավ փչանալ, պարոն Կոնջորյան, որ էստեղ չես։ Դուք, որ ձեր ընտրողներին խոստացել էիք ժողովրդավարություն, այսօր ոտնահարում եք այն, դավաճանում եք ձեր իսկ խոստումները, երդումը մանդատ ստանալիս, դրանից լավ փչանալ։ Ոչ մի սոֆեստական հնարք ձեզ չի փրկի փչանալուց, դուք հեռանալու եք, որպեսզի փրկվի մեր երկիրը, և դա լինելու է։ Ագնես Ախամոյան։